Ես սովորեցի լռել, երբ դիմացինիս բղավոցները պարզապես խլացնում էին հոգուս աղմուկը։ Ես դադարեցի ուղղակի ժպտալ, երբ դիմացինս աչքերիս մեջ նայելով փորձում էր անձս ոտնատակ անել իր ագրեսիվ վայելաձևով։ Ես կարողացա զսպել էմոցիաներս, որպեսզի մի լավ ապտակ չհասցնեի իմ հոգում փոթորիկներ ստեղծողին։ Ես կարողացա լքել նրան, ով բավականին երկար տարիներ դարձել էր պարզապես ստվերն իմ կյանքի։ Ու ես հասկացա, որ ոչինչ դեռ ուշ չէ փոխելու համար։ Ուղղակի պետք է քայլերը առաջ դնել ետ գնալու փոխարեն և վայելել կյանքն այն, որ ինձ տրվել է Աստծու կողմից, և որ մարդն այն առհասարակ ավիրել ու սպանել անկարող է։